Իմ այսօրվա թեկնածուի կարը կարգավիճակով ես ճիշտ չեմ աման մեկնաբանեմ եւ ինչ-որ խորը իրավական վերլուծություն կատարել համապատասխան դրույթների, ուղղակի կարող եմ նշել, որ դա արգարժան պարոն Վահե Գրիգորյանի սահմանադրական դատարանի դատավոր ուրեմն կարծիքն է, որը հիմնված է համապատասխան սահմանադրության եւ այլ դրույթների վերլուծության հիման վրա։ Այսինքն հիմնավոր եք համարում։ Ես ուրեմն ասացի, որ ես նույն վերլուծությունը, որը կատարել է եւ հետազոտել է պարոն Գրիգորյանը, ես չեմ կատարել։ Դրա համար այդ հարցին պատասխանել եմ ստերին։ Իսկ Վենետիկի հանձնաժողովի տեսակետը որոշակիորեն դուք շոշափել եք, գիտեք, այս հարցում իր տեսակետը։ Նույն Վենետիկի հանձնաժողովը տեսակետներ հայտնում է համապատասխան հաստատությունների կամ հարցադրումների հետ կապված։ Դեռևս մենք այս զարգացումների հետ կապված այդպիսի ոչ հարցադրում ունենք, ոչ էլ արձան։ Մենք կարճ հարցի